Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի և ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորն անկախ սեռից և տարիքից։ Կոնան մարզասրահում գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիա, որտեղ մարզումներ իրականացվում են Հայաստանի և Ռուսաստանի չեմպիոն ճանաչված պրոֆեսիոնալ մարզիչների կողմից։ Կոնան, հարմարավետ և ընդարձակ սրահներ ֆիթնեսի, շեյփինգի, ինչպես նաև բոդիբիլդինգի սիրահարների համար։ Իդեպ բոդիբիլդինգի մարզումներն անցկացնում է Հայաստանի բացարձակ չեմպիոն ճանաչված մարզիչը։ Կոնան, Հայաստանում նմանը չունեցող վարժասարքերով վերազինված մարզասրահ, պրոֆեսիոնալ մարզիչներ և պրոֆեսիոնալ մոտեցում։ Այս ամենի ապացույցը մեր սաների և մարզիչների բազմաթիվ ձեռքբերումներն են տարբեր մրցույթներում և առաջնություններում։ Իդեպ, Կոնան մարզասրահում դուք կարող եք ձեռք բերել նաև անհրաժեշտ վիտամիններ և սննդային հավելումներ։ Կոնան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարզումները հաճելի և օգտակար դարձնելու համար։ Եթե ցանկանում եք հասնել արդյունքի, այցելեք Կոնան մարզասրահ։ Հասցեն Երևան Քոչար 19 կոտորակինգ, հեռախոս 559-525։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերության եթերում մարտական ակումբ հաղորդաշարն է։ Մինչ մեր հյուրին ներկայացնելը, ես ուզում եմ տեղեկացնել մարտական մարզական լրատվության էջը, որտեղ վերջին շաբաթվա ընթացքում բավականին իրադարձություններ են եղել Հայաստանում և Հայաստանի սահմաններից դուրս։ Մարդասպան թագուհին, նույն ինքը Սյուզի Կենտիկյանը Երևանում է։ Թեթև քաշային կարգում WBA, WBO, WIBF վարկածներով աշխարհի չեմպիոն, գերմանաբնակ հայազգի պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Սյուզի Կենտիկյանը ցանկություն էր հայտնել հանդիպելու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Հայրենական սպորտի ղեկավարը մեծ ուրախությամբ ընդունել է Սյուզի Կենտիկյանին։ Ողջունելով չեմպիոնին, ՀԱՕԿ նախագահը հետագա հաղթանակներ է մաղթել Սյուզի Կենտիկյանին և հավելել, որ նրա հաջողություններով ուրախանում է ամբողջ հայազգը։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է, մենք միշտ քեզնով հպարտանում ենք, ամբողջ ազգը միշտ հետևում է, տեսնում է, ուրախանում է, հպարտանում է, որ կարում ես այդպիսի գեղեցիկ հաղթանակներ տանել։ Ամենակարևորը, մարդը միշտ պետք է գնահատված լինի, որ ավելի շատ անե։ Եթե մարդու արարքը գնահատվում է, մարդը ուզում է էլ ավելին անելու։ Իսկ այսօր Աստծո կամոք դատարված է քեզ, որ դու կարողանում ես, ասենք թե հայազգի պատիվը բարձր պահել, ճանաչում ձեռք բերել և դրանով ուրախանում են և քո հարազատները, և ծնողները, և քո ազգը։ Իմացեք, որ միշտ մենք պատրաստ ենք հնարության սահմաններում մեր մասնակցությունը աջակցությունը ցուցաբերելու։ Ամեն գալուց էլ մենք շատ ուրախ կլինենք, հանդիպենք, ինչ որ պետք է կազմակերպելու, որտեղ դա մեր աշխատանքն է, մեր գործն է։ Գագիկ Ծառուկյանը Կենտիկյանին հորդորել է տուրք չտալ չեմպիոնական գոտիների քանակին և մեծ սպորտը թողնել միայն հաղթանակած։ Երբ որ կզգաս, որ քո ուժի մեջ, ինչ որ ասենք թե պարապելու ժամանակ դու զգում ես թուլացում, հրաժեշտ պետք է տաս, դու մեզ պետք ես հաղթաց, պարտվելուց հետո դուրս գալը, դա եթե կասկածում ես էլ, պետք է չմասնակցես, արժանապատի պետք է դուրս գաս։ Իմ խորհուրդը որպես օլիմպիական կոմիտեի նախագահ քեզ հարազատ մարդ, երբ որ կկասկածես, ավելի լավը թող մի մեդալ չլնի, բայց դու հաղթական դուրս գաս ու պատմության մեջ հաղթանակով գա։ Մի անգամ հաղթես, երեք անգամ հաղթես, չորսը, հինգը, վեցը, նույնն է, հինգը կլինի, յոթը կլինի, նույնն է, բայց եթե հինգից հետո հաղթելուց հետո պարտվես նոր դուրս գաս, արդեն դու կընկճվես, կոտրվես, չանես այդպիսի բան։ Միշտ հիշի իմ ասած, ես քեզ ինչ եմ ասում։ Հանդիպման ընթացքում Գագիկ Ծառուկյանը Սյուզի Կենտիկյանին ներկայացրել է հայրենական սպորտի վերելքն ու ձեռքբերումները, որոնց անխոս վկայություններն են այս օրերին Չինաստանի Նանկին քաղաքում ընթացող պատանեկան օլիմպիական խաղերում մեր օլիմպիականների նվաճած մեդալները։ Գիտես, որ մենք օլիմպիական խաղերում շատ նորմալ հաջողություններ ունեցանք, այս պատանների օլիմպիական խաղերը, երկու ոսկի, երկու արծաթ, մեկ բրոնզ դեռ շարունակվում է, էլ հնարավոր է, որ լինի։ Այսօր այն ժամանակահատվածն է եկել, որ ասենք թե հայրը ինչը որ մասնակցել են օլիմպիական խաղերին, աշխարհի խաղերին, ասենք թե հմշամարտ, ծանրամարտ, բռնցքամարտ, հրաձգություն, ջերացատ, մարմնամարզություն, այսօր բոլոր ձևերից մենք ունենք մասնակիցներ։ Ու այն էլ ասենք թե այսօր կարողանում են իրոք ցույց տալ, այդքան փոքր լինելով աշխարհի մակարդակով օլիմպիական մեդալներ բերել։ Այսօր գիտես, որ ամեն սպորտաձևից 7-ը մեդալ է լինում, այսքան երկրներ, հարավոր երկրներ մասնակցում են, որ 7-ից կարողանում ենք մեկը մենք վերցնենք։
որը դա եւ հպարտությունն է եւ ուրախությունն է, որը դու քեզ լավ ես գում, որ դու հայ ես։ Բարձր գնահատելով Սյուզի Կենտիկյանի նվաճումները պրոֆեսիոնալ բռնցքամարտի ասպարեզում, Գագիկ Ծառուկյանը Կենտիկյանին պարգևատրել է Վլադիմիր Ենգիբայրյան մեդալով։ Ես եմ անդրադառնում։ Սյուզի Կենտիկյանն էլ դատարկաձեռն չէր եկել։ Գագիկ Ծառուկյանին նվիրած այս ձեռնոցներով Կենտիկյանն առաջին անգամ չեմպիոն է հրճակվել։ Ասում է, նվերը խորհրդանշական ու շատ կարևոր է իր համար։ Ես որոշեցի պարոն Ծառուկյանին հանդիպել, քիչ հետո խոսամ ու այդ շատ հաճելի էր մեր տեսնել հանդիպումը։ Ես իր մասին մենակ լավ բաներ եմ լսել, ինքը շատ լավ սպորտի ոնց ասում, ինքը սիրում է սպորտսմաններ, սպորտի շատ օգնություններ ա տալի։ Սյուզի Կենտիկյանը հաջորդ մենամարտն անցկացնելու է նոյեմբերին։ Մարդասպան թագուհու մրցակիցն առայժմ հայտնի չէ։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը շնորհակալագիր հանձնեց Սյուզի Կենտիկյանին։ Երբ որ գնամ հետ Գերմանիա, սկսելու են պարապմունքները իմ մյուս մեծամարտի համար, նոյեմբերին ալիներ։ Ու պատրաստվելու եմ լավ, որ հաղթեմ, որ դուք Հայաստանը ուրախանա։ Այդ էներգիան, որ հայերը տալիս են ձեզ, պետք է արդեն հաղթի։ Հա, ես որ միշտ մտնում եմ ռինգ, իմ մոտ ունեցես, ես գիտեմ դե կամերան է, ես բայց գիտեմ, որ Հայաստանում բոլորը նայում են, միշտ իմ մեջից ասում եմ, հիմա ես պետք անենց ցույց տամ, որ իրանք հպարտ ուրախանան։ Նախաղության մեջ շնորհակալագիր ազդեք ձեզ խթանման համար Հայաստանում բռնցքամարտի և աշխարհում ընդհանրապես բռնցքամարտի։ Շնորհակալություն։ Օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն Արմեն Նազարյանին ոսկե մեդալով պարգևատրեց սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Այն մարզիկներին և մարզիչներին, ովքեր ունեն վաստակ խոսքը իրանց մասին, այո, սա շարունակական բնույթ է կրելու, պետք է նաև մեր մարզիկներին և մարզիչներին ուշադրություն դարձնել։ Արմեն Նազարյանին երևի այս ոսկե մեդալը պետք է շուտ հանձնվեր և պատահական ուղղակի մենք իմացանք, որ Արմեն Նազարյանը Հայաստանում է և որոշեցինք հանձնենք այդ ոսկե մեդալը իրան։ Եթե պարտեմ և զգացված եմ, որ բոլոր մեր հայ սպորտսմենները պետք է այսպես պետական ձևով մեծ ընդունելություն անեն, որ իրանք զգացմունք ունենան դուրս բաց ճակատով քայլեն և ժողովուրդը շնորհավորեն և ասեմ, որ բոլոր սպորտաձևերը ունի իր դժվարությունները, բոլորն էլ հաղթահարում են և շնորհավորում են մեր պատանեկան օլիմպիական չեմպիոններին։ Ես ցանկացա, որ Ռիոյում նաև ունենանք մեծ ասակների օլիմպիական չեմպիոն։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանն այսուհետև անձամբ է ծանոթանալու Հայաստանի մարզական օբյեկտներում տիրող վիճակին։ Նախարարը որոշել էր սկսել ծամանամերձ գոտուց և հյուրընկալվել Դիլիջանի, Իջևանի և Նոյեմբերյանի մարզական հաստատություններում։ Տավուշի մարզը միշտ էլ աչքի է ընկել ուժեղ մարզիկներով, սակայն ոչ բարենպաստ պայմանների պատճառով երբեմնի հարուստ մարզական կյանքը Տավուշում մատնվել է անուշադրության։ Վաշտներ տասեն, որ եկել էինք տեսնենք ինչ ունի մարզը սպորտային օջախներին ծանոթանալու, ասեմ, որ ոչ բավարար են այդ մարզակառույցները, այստեղ շատ աշխատանք կա, որը ես անձամբ հետևելու եմ։ Դիլիջանի մարզադպրոցում մարզումների է գալիս ավելի քան 700 երեխա։ Բյուջեն հնարավորություն է տալիս ընդամենը մի քանի մարզիչի աշխատանքով ապահովել։ Ծանրաբեռնվածությունը մեծ է, մարզումային պայմաններն անհարմար, սակայն երեխաները շարունակում են գալ մարզումների չնայած մեծ դժվարություններին։ Դիլիջանի քաղաքապետ Արմեն Սանթրոսյանի հետ քննարկվել են մի քանի խնդիր լուծելու ծրագիր։ Կան մարզակառույցներ, կա բազա, որը նաև ունի մեծ վերանորոգման խնդիր։ Բնականաբար մենք երևի թե մարզպետարանի հետ համատեղ կաշխատենք այդ հարցերը լուծենք։ Տավուշի մարզը այն մարզն է, որտեղ որ
առողջ բնակչություն է տալիս, առողջ սերունդ է տալիս։ Եվ մենք բնականաբար պետք է մեծ ուշադրություն դարձնենք տարածաշրջանին։ Իջևանի մարզադպրոցը ոչ միայն նորոգման, այլև գույքի խնդիր ունի։ Գաբրիել Ղազարյանն այցելել է նաև առաջին հանրակրթական դպրոց։ Նախարարն ու Իջևանի քաղաքապետ Վարդան Ղալոմյանը քննարկել են Լողավազանի և Պրնցքամարտի դահլիճի նորոգման խնդիրները։ Գաբրիել Ղազարյանը վստահեցրել է, որ մասնագետների օգնությամբ Պրնցքամարտի դահլիճը կարող է պատրաստ լինել ուսումնական տարվա սկզբին։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարարը հարգել է նաև իջևանցի ազատամարտիկների հիշատակը։ Լինելու է ուշադրության բնական է, հիմա ավելի քաղաքապետ եթե մի շարք հարցեր կա, որ լուծումները կգտնենք, բնական է, պետք է աշխատենք, ուղղակի պետք է աշխատենք, ցանկություն ունենք, ոչ ոչ մի Սահմանամերձ նոյեմբերյանում մարզական խնդիրներն ավելի շատ են։ Մասնագետների պակասը ստիպում է նոյեմբերյանցիներին հրաժարվել որոշ սիրելի մարզաձևերից։ Մարզամշակութային կենտրոնում գործում է մի քանի խմբակ։ Միջդեր քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը վստահեցնում է, նոյեմբերյանի երեխաները մարզիկ են ծնվում։ Նախարար Գաբրիել Ղազարյանի այցելությունների շարքը շարունակական է լինելու։ Նախարար Գաբրիել Ղազարյանը այցելելու է նաև Լոռու մարզ։ Ալբանիայի, Մակեդոնիայի, Թուրքիայի և Հայաստանի միջև 15 տարեկանների բասկետբոլի թիմերը մասնակցելու են օգոստոսի 26-ից 31-ը Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում կայանալիք միջազգային մրցաշարին։ Հայաստանը մասնակցելու հրավեր ստացել է 1 ամիս առաջ։ Հանդես են գալու մեր փորձնական հավաքականով 15 տարեկանների խմբում։ Իշքան շատ խաղ խաղան միջազգային, դա միայն ու միայն օգուտ է։ Մենք էլ կարող ենք ճիշտ մեր ուժերը ստուգել և իմանալ ոնց նախապատրաստել 2015 թվականի Եվրոպայի առաջնությանը։ Մեր հավաքականի հետ ընդգրկված է ևս 9 թիմ։ Կրտնաջան մարզումներն ու մարզիչների աշխատանքը անարդյունք չեն կարող մնալ, եթե ոչ ֆիզիկապես, ապա հոգեբանորեն տղաները պատրաստ են դիմակայել մրցակցին։ Սա ևս մի փորձություն է մեր թիմի համար, հավաքական թիմի համար, որ մանավանդ իրանք մրցելու են թուրքական թիմերի հետ։ Մարզիչները մեծ աշխատանք են վարել հոգեբանական պատրաստության իրանց վերաբերյալ, տղաները իմ կարծիքով պատրաստ են մրցելու։ Պատանի մարզիկներին պետք է ոգևորել յուրաքանչյուր մրցաշարից առաջ, վստահ է սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Հատկացվող ուշադրությունը հաղթանակի ճանապարհին առաջին զենքն է։ Աստիճանաբար բասկետբոլը զարգանում է, պետք է փաստեմ, նաև մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք խաղային մարզաձևերին Հայաստանում, որտեղ մենք ունենք հենակետային մարզաձևեր, այժմ մենք ուշադրություն ենք դարձնում նաև խաղային մարզաձևերին զարգացմանը։ Լավ բարձրահասակ տղաներ ունենք, ասեմ, որ հավաքականը կազմավորված է Երևանի պոլիտեխնիկի, Արցախի, Արտիկի և Արաբկիրի տղաներով։ Բասկետբոլի Հայաստանի պատանեկան հավաքականը 2015 թվականին մասնակցելու է Եվրոպայի առաջնության որակավորման փուլին։ Հավաքականի մարզիչ Արեգ Վաթյանը նշում է, անհրաժեշտ է փորձ, իսկ դրա համար անցկացնել շատ խաղեր։ Բարձրահասակ տղաներ ունենք, եթե փորձ ունենանք, ապա հաղթանակների շարքը կսկսվի։ Այժմ ժամանակն է ներկայացնել մեր հյուրին, բայց մինչ մեր հյուրին ներկայացնել, ես կցանկանամ, որպեսզի մեր հյուրին ներկայացնի ռինգի հաղորդավարը, բայց նշեմ, որ այսօր խոսելու ենք պրոֆեսիոնալ բռնցքամարտից, այն էլ մի քանի վարկածների չեմպիոնի հետ, այնպես որ լսենք ռինգի հաղորդավարին։
Արգելի հեռուստադիտողներ, մարտական ակումբ հաղորդման հյուրն է WBA, WBO, WBA վարկածներով աշխարհի չեմպիոն, գերմանաբնակ, հայազգի, մարզուհի Սյուզի Կենտիկյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսինքն մարտահրավերական թագուհին, ինչպե՞ս եք։ Շատ լավ եմ, մերսի։ Ինչու հենց նշում են մարտահրավերական թագուհի։ Որտեղից է գալիս այս անունը։ Այդ անունը, ճիշտն ասած, այդտեն ստացվեց, որովհետև նկատեցին, որ ես ռինգի մեջ ոնց որ թե քիլեր եմ ու դուրսը ուրիշ մարդ եմ, էլի։ Երևի դա։ Ինձ բախտ է վիճակվել մեկնաբանել քո մենամարտը, նաև մեր հայ մարզիկների մենամարտը եւ նախավերջին մենամարտը Սիմոնա Գալասի հետ անցկացրած մենամարտում ես հիշում եմ, որ շատ գեղեցիկ մարտ վարեցիր եւ ես ցնցությամբ մեկնաբանում էի այ քո մենամարտը եւ հիշում եի քո հզոր հարվածները եւ հենց երևի թե հենց այդտեղից է գալիս մարտահրավերական թագուհի մականունը։ Երևի, ես չեմ, չգիտեմ, բայց արդեն շատ են այդ անունը սիրում ու ասում։ Որքան ժամանակ է, որ Հայաստանում չես եղել։ Արդեն 4 տարի ես Հայաստանում չեմ եղել, երկար ժամանակ։ Կարոտել էիր Հայաստանը։ Շատ, շատ էի կարոտել, դրա համար ես ասացի, որ անպայման գալու եմ այս տարի։ Ու ես կապես ինձ էի կարոտել իմ հարազատներին, բոլորին, որ ասացի անպայման ինչքան է գործեր ունեմ, ինչքան է պարապունքների պետքա գնամ, 8 օրով անպայման ես գալու եմ Հայաստան։ Գեղեցկացել է Հայաստանը։ Շատ, ինձի Հայաստանը շատ է դուր գալի։ Օդը մաքուր, ջուրը մաքուր։ Շատ։ Ես որքանով տեղյակ եմ, քո հայրը Լևոնը եղբորը տեր տարել բռնցքամարտի, բայց մարզիչները քեզ տեսան։ Լինում է այդպիսի դեպքեր, երբ երկու եղբայրներ գնում են, մեկը լինում է շատ փոքր, մեկը մեծ, հայրը ընդունում է մեծ տղային, բայց փոքրիկի մոտ են այդ տաղանդը տեսնում եւ փոքրիկը դառնում է աշխարհի չեմպիոն։ Իսկ քո մոտ ինչպես եղավ։ Եղբայրս գնում էր բոքսի, հետո գալիս էր տուն ու ինքը պատմեց, որ այդ բոքսի պարապունքը շատ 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 դժվար էր։ Այդ վաղթ ես ասացի, դե ես եկ ուզենամ մի հատ կամ հետդ, տեսնեմ այդ ինչ դժվարա, որ տենց հոգնած ես։ Ու գնացի պարապունքի ու պարապեցի, մարզիչը ինձ տեսա, ասաց, որ մյուս պարապունքին ձեռնոցները տան պայման վերցնես ու գաս։ Ահա, ու ես տենց արեցի ու մի 3-4 ամսուց արդեն մարզիչը ասաց, որ Դա որ տարիքում էր, Սյուսի ջան։ 12 տարեկան է։ 12 տարեկանում։ Դու այդ տարիքում սկսեցիր զբաղվել սիրողական բռնցքամարտով։ Բայց ինչպես տեղափոխվեցիր պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալը ես երբ որ 16 տարեկան էի, նոր տեղափոխվեցի։ Ես 4 տարի սիրողական բռնցքամարտում արդյունքների հասար Գերմանիայի Հա։ Համբուրգի չեմպիոն դարա, Գերմանիայի չեմպիոն դարա ու այդ դերմենակ, այդ վախտվայի այդ ժամանակվա, այո։ Ընդնասում այդ վախ այդ ժամանակի ուրիշ բան չկար, Եվրոպա կամ ինտերնացիոնալ, այտենց կռիվների չէ կարա, որ դիտենք։ Մենք մեր հեռուստադիտողներին տեղեկացնենք, որ Սյուզի Կենտիկյանը բնակում է Գերմանիայում եւ հայերենից մի փոքր վատ է, այնպես որ մեր հեռուստադիտողների շարքում կան շատ մարդիկ, որոնք հասկանում են գերմաներենից, երբ որ կզլանաս, փոխի գերմաներեն։ Լավ, շատ լավ է։ Երեք մամուլի ասուլիսի ժամանակ դու տեղեկացրեցիր, որ 2015 թվականին դու կմասնակցես կրկին մենամարտի եւ հաղթանակի դեպքում այդ մենամարտը կնվիրես ցեղասպանության 100 ամյակին։ Ես կխնդրեմ մի փոքր այդ մասին պատմես։ Ես էտի անպայման էտ իմ հաղթանակը, որը նովեմբերին լինելու է։ Ստացա։ Այսինքն այս նոյեմբերին։ Այս նոյեմբերին։ Այո։ Այսի նվիրելու եմ Հայաստանին։ Ցանկանաս մենամարտել Հայաստանում։ Ես որքանով տեղյակ եմ, գրեթե 1-2-3 ամիսներ առաջ բանակցություններ էր վարվում քո պրոմոտերի հետ, նա ցանկանում էր քո մենամարտը, եզրափակիչ մենամարտը, գոտու պաշտպանության մենամարտն անցկացնել Հայաստանում։ Ինչ ընթացքի մեջ է։ Այդ խոսակցությունները եղել են։ Ու ես ուզեցել եմ Հայաստանում մենամարտ ունենամ։ Մենք հիմա ճիշտ ասած այս տարի չի ստացվի, բայց ինձ թվում է, որ մենք կարանք պլաներ անենք, որ մյուս տարի ես Հայաստանում մի հատ մենամարտ անեմ։ Ես մեծ սիրով կուզենամ այդի պրոմոշնը ու բոլոր հեռուստացությունները, այդ
իրանք էտի լրիվ պետք է պարզեն ու ինձ թվում է, որ էտի կստացվի մյուս տարի։ Նաև մամուլի ասուլիսի ժամանակ դու նշեցիր, որ ցանկանում ես աղջիկների բռնցքամարտի ակումբ ստեղծել Հայաստանում։ Ինչպես ես դա պատկերացնում, ինչպես ես դա փորձում անել։ Ես ասեմ, որ շատ աղջիկներ այսօր մենամարտային մարզաձևերով զբաղվելով նաև կուրք են համարում Սյուզի Կենտիկյանին, ինչպես նաև այսօր մեր պրոֆեսիոնալ շատ մարզիկներ կուրք են համարել Թայսոնին, Մուհամեդ Ալին եւ զբաղվել են եւ այսօր դարձել են դրանցից մեկը Արտուր Աբրահամն է, որը մեր մարտական ակումբ հարուստ շրջանակներում նա ինքը խոստովանեց, որ իր կուրքը Մայք Թայսոնն է եւ կցանկանամ, որ դու նշես, ինչպես ես փորձում ստեղծել այդ ակումբը։ Իմոտ ես երբ որ փոքր էի, 12 տարեկան է, ես նվաղ տեսա տելևիզորում, հեռուստացույցում, տեսա այն ժամանակին մի հատ կնիկ կար, անունը Ռեգինա Հայելմեշեր, ինքը չեմպիոնա եղե, ու ինքը իմ համար կուրք էր, ես իրան որ տեսնում է, ես ասում է, տենց ես էլ եմ ուզում դառնամ, ես էլ եմ ուզում չեմպիոն դառնամ, ու Մուհամեդ Ալի աղջիկը, Լայլա Ալին, ինքն էր իմ համար այդ վաղտ կուրք, ու տենց ես ավելի ուժ էի հավաքում, որ ես այդ նպատակներին հասնեմ։ Այսինքն նայում էիր ռինգում ինչ հարվածներ են կատարում, փորձում էիր իրենց հարվածները դու նույնպես անել, հաղթել եւ ասել, որ ժամանակը կգա, որ Սյուզի Կենտիկյանը նույնպես կդառնա մի քանի վարկածներով աշխարհի չեմպիոն։ Հա, ոչ թե բոքսի ձևով, տեխնիկայի ձևով, որտեղ ես իմ տեխնիկան ունեմ, ես Սյուզի Կենտիկյանն եմ, ես չեմ ուզում ուրիշի պես քո մարտավարությունը դու ունես։ Հա, էդի ոչ ոքը չի կարա իմ ձևի կռվի, ոնց որ ես էլ չեմ ուզում ուրիշի ձև տենց։ Բայց վերջում գիտես, դու շատ զայրանում ես, իմիջայլոց ես ասեմ, որ միշտ մեկնաբանության ժամանակ միշտ իրոք մականունը շատ տեղը տեղին, երևի թե պրոմոտերները շատ լավ ընտրություն են կատարել մարդասպան Թակուհի մականունը դնելու, որովհետև ես տեսնում եմ, որ բավականին հարվածներ, բավականին այսպես ասած անձրևի նման տարապ այնքան հարված ես հասնում հակառակորդին, որ նույնիսկ չի կարողանում ուշքի գալ։ Այս պահին էլ մենք տեսնում ենք կոմենամարտը էկրանին ճապոնացի մարզիկի հետ, որտեղ նույնպես այս մենամարտը ես ինքսեմ մեկնաբանել եւ հիշում եմ, որ վերջին մասում այնքան հարվածներ հասցրեցիր, որ մարզիչը ներս մտավ եւ մրցավարի տեղը ինքը կանգնեցրեց մենամարտը։ Ես դից քիչ ջոգեցի այդ մոմենտը ես։ Եթե մի պահ ուշացներ մրցավարը, եթե դու մի պահ շاؤنակեիր, երևի թե քո մեկ հարվածը կդիպչեր նաեւ մարզիչին։ Ես ճիշտ ասած ինքը այդ ճապոնացին շատ պինդ գլուխ ուներ ու ինքը իմիջայլոց ես մեկնաբանության ժամանակ ասեցի, որ շատ պինդ գլուխ ունի։ Ես որ հետո կռվից հետո գնացի կաբինա, ձեռնոցներս հանեցին, իմ ձեռներս այսպես ուռել էին։ Ես իսկապես մտածում եի, այդ ոնց հանկը դիմադրե այդ ծանր հարվածներին, որտեղ իսկ այդ կարող է այտենց շատ ուժեղ չի երևում, բայց ես որ կպնում եի իրան, ես զգում եի իմ ձեռների ոնց էր Սյուզի, անընդհատ մեկ հարվածը որ խփում էիր, հարվածը հասցնում էիր, դու մտածում էիր, որ հեսա նոկաուտի կընթարկվի, մեկ էլ տեսնում էիր կանգնած, զաղձերքով էիր խփում հարվածը, մեկ էլ տեսնում էիր կրկին կանգնածա։ Ինչպես էիր պատկերացնում, ասենք, այս մենամարտին կոնկրետ երկրորդ ռաունդում եմ հաղթելու, երրորդ ռաունդում եմ հաղթելու, մշակում ես ինչ-որ մի մարտավարություն, տեխնիկա, այսպես ասենք, մարզիչի։ Ես չեմ, երբ որ մտնում եմ ռինգ, ես չեմ կարող ասեմ, ես հիմա երրորդ ռաունդում նոկաուտ կանեմ, որտեղ էդի գա, գալիս է, ես էդի պլան չեմ կարա ես անեմ, բայց ես ուզում եմ, երբ որ այդ շանսը դու ունենում ես, դու պետք է էդի անպայման օգտագործես, որովհետեւ հետո ուշ կարող է լինի բոքսի մեջ ամեն ինչ կարա պատահի, ինքը կարա հիմա ինձ էլ կպներ ինձ, որ ես միամիտ չտենայի ու իմ համար է վատ կպրծներ, համար բոքսը ինձ մի սպորտ է, որ միշտ դու պետքա ամեն վարկյան ուշադիր լինես, բաց ուշադիր հետևես մարտին։ Հա, ես գիտեմ, որ այս սպորտը շատերը տեսնում են, որ տղաների սպորտ է, տղամարդու սպորտ է, բայց ես կարամ ասեմ, հիմա դուք տեսեք, ես շատ գեղեցիկ եմ ու ես էլ եմ կարում բոքսամ, ես արդեն քանի տարի եմ բոքս պարապում, հիմա 27 եմ, 12-ից սկսել եմ ու թութութու վնասներ
չունեմ, մի քանի շրամեր ունեմ, հա, բայց էտի Բայց դա նաև գեղեցկացնում է շրամերը։ Նենց որ բոքսը նենց սպորտ չի, որ դու դրանից կարաս վտանգներ ստանաս, որը շատերը մտածում են, որտեղ ես հիմա ֆուտբոլ տեն, որ տենում եմ ֆուտբոլ, ընդել են նենց մի կնիկներ կան, ֆուտբոլիստներ, որ համարյա տղամարդուն ման են երևում։ Բայց ես ուզում եմ ուրիշ ձևի լինեմ, ես բոքսում աշխարհի չեմպիոն, բոքսից դուրս կանացի։ Ճիշտ է, որովհետեւ ես իմ բոքսից դուրսից էլ եմ գործեր անում, իմ ոնց են ասում, ռեկլամների գործերը, դա իմ համար շատ կարևոր է։ Իսկ զբաղվում ես բիզնեսով։ Բիզնեսով եմ զբաղվում։ Այսինքն ժամանակ ունես, պարապունքից դուրս բիզնեսով զբաղվում։ Ամեն ինչի համար ժամանակ պետք է եկալեն։ Կա շփում մեր բրոնսկամարտիկների հետ։ Հա, ես բոլորին հետ ճանաչում եմ, իրանք շատ լավ տղաներ են։ Եղել ես ինձ մենամարտերում ներկա գտնվել ես մարտի ժամանակ։ Եղել եմ։ Գերմանիայից հետո ես այ մարզիկների հաջողությունը։ Ես այդ շտանգիստներին եմ մեկ-մեկ նայում, որ հերոստատությունը միացնում եմ, մեր մոտ կա մի հատ կանալ, Aerosport-ը։ Ու իրանք մեկ-մեկ ցույց են տալի, ու դա գրած է Արմենիա, ես էսենց ուրախալի նայում եմ, վայ հայա։ Հետո երբ մոտենում ա ծանրաձողին, բռնա ծանրաձողը, այդ պահին քեզ պետքա ոչ մեկ չխանգարի, ուրախալի տեսնես կբարձրացնի, կպահի թե ոչ։ Շատ հետաքրքիր է, ես էսենց ես էլ եմ ուրախանում, երբ որ տենում եմ, որ մեր հայ ազգը տենց ոնց ասեմ, մեր հայ ազգի պատիվը վերևա պահում տենց։ Ես քո վերջին մենամարտում նկատեցի, որ հայրդ Լևոնը մարզաշապիկի վրա երագույն դրոշով ներս մտավ եւ Արա Գևորքյանի Արցախ երաշտության ներքո, իմիջայլոց նշեմ, որ Արա Գևորքյանի Արցախ երաշտությունը 93 թվականից մինչ այսօր բազմաթիվ պրոֆեսիոնալ մարզիկներ այդ Արցախ երաշտության ներքո են մրցարթակ մտնում եւ երևի թե դա քո առաջին մուտքն էր այդ երաշտության ներքո եւ հաղթեցիր, պաշտպանեցիր գոտին։ Քո հայրը ես նշեմ, որ միշտ քո կողքին է լինում։ Ինչպիսի լարվածություն ունի արդյոք։ Շատ, շատ, ինքը շատ է լարվում։ Մեկ ես կարամ ասեմ, որ ես մեկ-մեկ չեմ ուզում, որ ինքը գա, որովհետեւ հերոսացույցով թողնայի մայրիկի նման տնից։ Հա, ինքը շատ է լարվածությունը, շատ է, հա, բայց ինքը ինձ ուժել է տալի, եթե մարշից առաջ ընկնում է հայրը, ասենք խորուրդ տա, ծուցում տա, աղջիկ ջան, սենց արա, նենց արա, գերմաներեն թե հայերեն լեզվով։ Համ գերմաներեն, համ հայերեն, ինքը ինձ միշտ շատ օգնում է, ուժա տալի։ Դու եկար Հայաստան եւ քեզ հյուրընկալեցին Ազգային Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը եւ սպորտի երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Դու ստացար Վլադիմիր Ենգիբարյան ոսկե մեդալ Գագիկ Ծառուկյանից եւ շնորհակալագիր ստացար սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանից։ Ինչպիսի տպավորություն։ Ես 4 տարի առաջ էլ էի հանդիպել Գագիկ Ծառուկյանին։ Հա, Գագիկ Ծառուկյանին, ու շատ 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 հաճելի էր։ Ինքը միշտ ինձ շատ լավ է ընդունում, ու բոլորն են ինձ լավ ընդունել, ճիշտ ասած, ես ոնց ասեմ, շատ-շատ շնորհակալություն ասեմ այս նորից պարոն Կուկազին, որ հիրապարային խումբին, Սարտոնք պարային խումբին, որ տենց ինձ շատ սիրուն ձևի դիմավորեցին, ես ճիշտ սպասում։ Լավ ընդունել։ Փոփոխություն ուզում ես հայկական սպորտում։ Հա։ Այն եմ ուզում, որ արդեն իսկապես սենց վերևահել։ Այս փոքրիկ երկիրը երբ ես հանդես գալու Հայաստանի երագույնի ներքո։ Ես այն վաղ այդ դրոշի տակ կարամ մենամարտ անեմ, երբ որ ես Հայաստանում։ Այսինքն քո մենամարտը երբ որ տեղի ունենա Հայաստանում, դու ներկայացնելու ես Հայաստանը։ Հա։ Բա ոնց։ Դու պատկերացնում ես։ Ո՞նց է Հայաստանում հայկական գերմանական դրոշով չէ։ Գիտես, ես կցանկանամ, որպեսզի դու նույնպես այսօր մի քանի գեղեցիկ հարվածներ ցույց տաս, քանի որ այս պայն մեր հերոսադիտողները հետևում են մեզ, եւ կցանկանամ, որպեսզի տեսնեն իրական Սյուզի Կենտիկյանի, իրական Մարտասպան Թակուհու գեղեցիկ հարվածները, ինչպիսի հարվածներ են ա կատարում մարտի ժամանակ։ Արգելի հերուսադիտողներ, քիչ հետո տեղի կունենա իմ եւ Սյուզի Կենտիկյանի մենամարտը։ Դուք ուշադիր կհետևեք իմ հարվածներին եւ ուշադիր կհետևեք Սյուզի Կենտիկյանի հարվածներին։ Ես ընդունեմ այսպիսի կանգնվածք։ Ձեռքերս վերև։
Ձեռնույթս վերևանում։ Ահա։ Ստոյկատ։ Ու դես ես անընդհատ վախենում եմ ես քո ցաղ ձեռքի հարվածից, որովհետև քո ես կանգնված դիրքը անընդհատ ոնց որ ինձ փորձի։ Ես իմ խաղալիքի ձեռն է, ես անընդհատ փորձում եմ, խաղում եմ, դիստանցն եմ մանգալի, որ հետո խփեմ։ Ահա, վտանգ այս ձեռքի մեջ է, այլ ոչ, վտանգ այս ձեռքի մեջ է։ Իսկ դու կարող ես շատ արագ փոխել կանգնվածքդ։ Հա, կարամ։ Կարամ, բայց ես Եվ տիրապետում ես նաև այս ցած ձեռքի հզոր հարվածի։ Այս ձեռով ես հետո սկսում խաղաս, ու հետո այնրան խփում ես։ Շատ լավ։ Ես կանգնացեմ այս դիրքով։ Աչք կանգնվածքով եմ կանգնած։ Ես կատարում եմ ցախ ուղի հարվածներ։ Ցախ ուղի հարվածներ։ Որքանով տեղյակ եմ, դու անընդհատ մարմինը կարողանում ես աչ եւ ցախ շարժել եւ չես օգնում։ Չէ։ Մարմինը էտի մարզման ժամանակ անընդհատ վարպետացնում ես այս կողմը։ Ես կատարեցի ձախ ուղի խարված։ Դու կարող ես նաև թեքվել աչք կամ ձախ, անընդհատ, այսինքն այս կողմ կամ այս կողմ։ Ու եթե այս կողմ եմ գալի, ահա, ես հարված։ Կարամ արդեն խփեմ այս կողմից ու առաջ գնա։ Անընդհատ հարվածդ հարցակման մեջ։ Անպայման չի։ Սկսում ես հարցակում։ Ես կարամ հետ գալով պաշտպանվեմ, այնպես որ պաշտպանվելով հարվածներ հասցնես, առաջ գնալով հարվածներ հասցնես։ Հիմա եթե դու առաջ ես գալի, ես կարամ հետ գնամ ու սենց է խփեմ։ Կամ սայստոփ հնարքով կարողանաս դուրս գաս։ Սայստոփ հնարքով։ Հիմա ես սիրուն կոշիկներով Իմիջալուց ես ասեմ, որ առաջին անգամ է Սյուզի Կենտիկյանը հարգելի հերոսադիտողներ, այսպիսի հանդերձանքով Բրնսկամարտում կենտրոն հերոսանգերության մարտական ակումբահարտման եթերում։ Անցնենք հաջորդ մոտեցմանը։ Եթե ես կատարում եմ կողային հարվածներ, դու փորձում ես պաշտպանվել ձեռքերով, թե սուզում կատարել։ Ես կարամ պաշտպանվեմ, եթե ես մոտիկայնացեմ, ես պետք է պաշտպանվեմ։ Հիմա այն կարամ պաշտպանեմ, դու խփեք։ Ես հարված խփեցի։ Ես կոմով։ Այո։ Այն կոմն է խփեք։ Պաշտպանվել կամ է։ Աչ, հա, սուզումները։ Սուզումները։ Այո։ Ու միանգամից պատասխանել։ Սյուզի ջան, շատ վտանգավոր ես դու։ Իրոք, մարտահարցման թակուհին շատ վտանգավոր է։ Մարտի ժամանակ հետևում ես քո մրցակցի մենամարտերին։ Հիմա ես իմ վերջի մենամարտի վիդեոները չունենք։ Շատ դժվար էր։ Այսինքն այդ մարզուհին ոչ մի մարտ չուներ ընդհանրապես։ Ուներ մեկը գտանք, YouTube-ով գտանք մի հատ մենամարտ, ու այդ դրանով ես նայում եմ, բայց շատ դժվար կարում եմ մի բան տեսնել։ Ու մարզիչը միշտ խորհուրդներ էր տալիս, այդ էս ինքը կատարումա ձախ հարված, այդ էս ինքը։ Դենք գիտենք, որ ինքը ասենց վրայ է գալի, խփում է վրայ է գալի։ Ու այդ վախտ ես պետք է կայնեմ, ինքը որ գալիս է, ինքը ասենց է բացվում է, լավ։ Ու ես արդեն իմ քո հարվածներն ուղված էր ուղիղ հարվածներ, այլ ոչ թե կողային հարվածներ։ Մեկ-մեկ կողային են անում, որովհետեւ այդ մարդ դու արդեն այնտեղ մեջն ես, որ ամեն ինչ ես խփում։ Այդ վախտ ես ամեն ինչ խփում եմ։ Ու ինքը, չգիտեմ, իր գլուխը այսքան մեծ էր։ Շատ ինքը խփում էր, Սյուզի ջան։ Ինքը շատ ինքը գլուխում էր։ Բայց ես կարամ ասեմ, ինքը ջահել աղջիկ էր, ինքը ոնց ասեմ, թավ, ուժեղ, ուզում էր եկել էր հաղթեր, էլի իր համար էտի մեծ-մեծ շանս էր։ Շատ մեծ շանս։ Այդ ստացվա։ Հայ ժողովրդի անունից մենք քեզ մաղթում ենք բավականին շատ հաղթանակներ, քանի որ կոմենամարտը երբ որ տեղի ունենում գիշերվա ժամերին, ողջ հայ ժողովուրդը արդեն սպասում է եւ ուշադիր հետեւում է եւ ողջունում է քո հաղթանակները։ Այսքան հարգելի հերոսադիտողներ, կենտրոն հերոսանքերության եթերում մարտական ակումբ հաղորդաշարն էր, մեր հյուրը WBA, WBO, WBA վարկածով աշխարհի չեմպիոնուհի Սյուզի Կենտիկյանն էր, նույն ինքը մարտասպան թակուհին։ Եղեք առողջ եւ բարի, տեսություն, մի շնոր հանդիպում։ Հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի եւ ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորն անկախ սեռից եւ տարիքից։ Կոնան Մարզասրահում գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիա, որտեղ մարզումներ իրականացվում են Հայաստանի եւ Ռուսաստանի չեմպիոն ճանաչված պրոֆեսիոնալ մարզիչների կողմից։ Կոնան, հարմարավետ եւ ընդարձակ սրահներ ֆիթնեսի, շեյփինգի, ինչպես նաեւ բոդիբիլդինգի սիրահարների համար։ Իդեպ բոդիբիլդինգի մարզումներն անցկացնում է Հայաստանի բացառիկ չեմպիոն ճանաչված մարզիչը։
Կոնան, Հայաստանում նմանը չունեցող վարժասարքերով վերազինված մարզասրահ, պրոֆեսիոնալ մարզիչներ եւ պրոֆեսիոնալ մոտեցում։ Այս ամենի ապացույցը մեր սաների եւ մարզիչների բազմաթիվ ձեռքբերումներն են տարբեր մրցույթներում եւ առաջնություններում։ Իդեպ, Կոնան մարզասրահում դուք կարող եք ձեռք բերել նաեւ անհրաժեշտ վիտամիններ եւ սննդային հավելումներ։ Կոնան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարզումները հաճելի եւ օգտակար դարձնելու համար։ Եթե ցանկանում եք հասնել արդյունքի, այցելեք Կոնան մարզասրահ։ Հասցեն Երևան Քոչար 19 կոտորակինգ, հեռախոս 559-520։ Ոգևորել յուրաքանչյուր մրցաշարից առաջ, վստահ է սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը, հատկացվող ուշադրությունը հաղթանակի ճանապարհին առաջին զենքն է։ Աստիճանաբար բասկետբոլը զարգանում է, պետք է փաստեմ, նաև մենք պետք է մեծ ուշադրություն դարձնենք խաղային մարզաձևերին Հայաստանում, որտեվ մենք ունենք հենակետային մարզաձևեր, այժմ մենք ուշադրություն ենք դարձնում նաև խաղային մարզաձևերին զարգացմանը։ Լավ, բարձրահասակ տղաներ ունենք, ասեմ, որ հավաքականը կազմավորված է Երևանի պոլիտեխնիկի, Արցախի, Արտիկի եւ Արաբկիրի տղաներով։ Բասկետբոլի Հայաստանի պատանեկան հավաքականը 2015 թվականին մասնակցելու է Եվրոպայի առաջնության որակավորման փուլին։ Հավաքականի մարզիչ Արեգ Վաթյանը նշում է, անհրաժեշտ է փորձ, իսկ դրա համար անցկացնել շատ խաղեր։ Բարձրահասակ տղաներ ունենք, եթե փորձել ունենանք, ապա հաղթանակների շարքը կսկսվի։ Այժմ ժամանակն է ներկայացնել մեր հյուրին, բայց մինչ մեր հյուրին ներկայացնել, ես կցանկանամ, որպիսի մեր հյուրին ներկայացնի ռինգի հաղորդավարը, բայց նշեմ, որ այսօր խոսելու ենք պրոֆեսիոնալ բռնցքամարտից, այն էլ մի քանի վարկածների չեմպիոնի հետ, այնպես որ լսենք ռինգի հաղորդավարին։ Արգելի հեռուստադիտողներ, մարտական ակումբ հաղորդման հյուրն է WBA, WBO, WBA վարկածներով աշխարհի չեմպիոն, գերմանաբնակ, հայազգի, մարզուհի Սյուզի Կենտիկյանը։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այսինքն մարտհասման թագուհին, ինչպես եք։ Շատ լավ եմ, մերսի։ Ինչու հենց նշում են մարտհասման թագուհի, որտեղից է գալիս այս անունը։ Այդ անունը, ճիշտ ասած, այդտեն ստացվեց, որովհետեւ նկատեցին, որ ես ռինգի մեջ ոնց որ թե քիլեր եմ ու դուրսը ուրիշ մարդ եմ, էլի։ Երևի դա ինձ բախտ է վիճակվել մեկնաբանել քո մենամարտը, նաե մեր հայ մարզիկների մենամարտը եւ նախավերջին մենամարտը Սիմոնա Գալասի հետ անցկացրած մենամարտում ես հիշում եմ, որ շատ գեղեցիկ մարդ վարեցիր եւ ես ցնցությամբ մեկնաբանում էի այքո մենամարտը եւ հիշում եի քո հզոր հարվածները եւ հենց երևի թե հենց այդտեղից է գալիս մարտհասման թագուհի մականունը։ Երևի, ես չեմ, չգիտեմ, բայց արդեն շատ են այդ անունը սիրում ու ասում։ Որքան ժամանակ է, որ Հայաստանում չես եղել։ Արդեն 4 տարի ես Հայաստանում չեմ եղել։ Երկար ժամանակ կարոտել էի Հայաստանը։ Շատ, շատ էի կարոտել, դրա համար ես ասացի, որ անպայման գալու եմ այս տարի։ Ու ես կապես ինձ էի կարոտել իմ հարազատներին, բոլորին, որ ասացի անպայման ինչքան է գործեր ունեմ, ինչքան է պարապմունքների պետք է գնամ, 8 օրով անպայման ես գալու եմ Հայաստան։
Գեղեցկացել է Հայաստանը։ Շատ, ինձ Հայաստանը շատ է դուր գալ։ Օդը մաքուր, ջուրը մաքուր։ Շատ։ Ես որքանով տեղյակ եմ, քո հայրը Լևոնը եղբորդ էր տարել Բռնցքամարտի, բայց մարզիչները քեզ տեսան։ Լինում է այդպիսի դեպքեր, երբ երկու եղբայրներ գնում են, մեկը լինում է շատ փոքր, մեկը մեծ, հայրը ընդունում է մեծ տղային, բայց փոքրիկի մոտ են այդ տաղանդը տեսնում եւ փոքրիկը դառնում է աշխարհի չեմպիոն։ Իսկ քո մոտ ինչպես եղավ։ Եղբայրս գնում էր բոքսի, հետո գալիս էր տուն ու ինքը պատմեց, որ այդ բոքսի պարապմունքը շատ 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 դժվար էր։ Այդ վաղթ ես մասցի, դե ես եկ ուզենամ մի հատ կամ հետդ, տեսնեմ այդ ինչ դժվարա, որ տենց հոգնած ես։ Ու գնացի պարապմունքի ու պարապեցի, մարզիչը ինձ տեսա, ասեց, որ մյուս պարապմունքին ձեռնոցները տան պայման վերցրի, ես ու գաս։ Ահա, ու ես տենց արեցի, ու մի 3-4 ամսուց արդեն մարզիչը ասեց, որ դա որ տարիքում էր, Սյուսի ջան։ 12 տարեկան է։ 12 տարեկանում։ Դու այդ տարիքում սկսեցիր զբաղվել սիրողական բռնցքամարտով։ Բայց ինչպես տեղափոխվեցիր պրոֆեսիոնալ։ Պրոֆեսիոնալը ես երբ որ 16 տարեկան էի, նոր տեղափոխվեցի։ Ես 4 տարի սիրողական բռնցքամարտում արդյունքների հասար Գերմանիայի։ Հա։ Համբուրգի չեմպիոն դարա, Գերմանիայի չեմպիոն դարա ու այդ դերմենակ այդ վախտվայի այդ ժամանակվա, այո։ Ընդնասում այդ վախ այդ ժամանակի ուրիշ բան չկար, Եվրոպա կամ ինտերնացիոնալ, այտենց կռիվների չէ կարա, որ զլանաս, մենք մեր հերուսադիտողներին տեղեկացնենք, որ Սյուզի Կենտիկյանը բնակում է Գերմանիայում եւ հայերենից մի փոքր վատ է, այնպես որ մեր հերուսադիտողների շարքում կան շատ մարդիկ, որոնք հասկանում են գերմաներենից, երբ որ կզլանաս, փոխի գերմաներենից։ Լավ, շատ լավ է։ Երեք նենց որ բոքսը նենց սպորտ չի, որ դու դրանից կարաս վտանգներ ստանաս, որը շատերը մտածում են, որտեղ ես հիմա ֆուտբոլ տեն, որ տենում եմ ֆուտբոլ, ընդել են նենց մի կնիկներ կան, ֆուտբոլիստներ, որ համարյա տղամարդուն ման են երևում։ Բայց ես ուզում եմ ուրիշ ձևի լինեմ։ Ես բոքսում աշխարհի չեմպիոն, բոքսից դուրս կանացի։ Ճիշտ է, որովհետեւ ես իմ բոքսից դուրսից էլ եմ գործեր անում, իմ մոնտենասում ռեկլամների գործերը, դա իմ համար շատ կարևոր է։ Իսկ զբաղվում ես բիզնեսով։ Բիզնեսով եմ զբաղվում։ Այսինքն ժամանակ ունես, պարապունքից դուրս բիզնեսով զբաղվում։ Ամեն ինչի համար ժամանակ պետք է եկալեն։ Կա շփում մեր բռնցքամարտիկների հետ։ Հա, ես բոլորին էլ ճանաչում եմ, իրանք շատ լավ տղաներ են։ Եղել ես ինձ մենամարտերում ներկա գտնվել ես մարտի ժամանակ։ Եղել եմ։ Գերմանիայից հետեւում ես այ մարզիկների հաջողությունը։ Ես այդ շտանգիստներին եմ մեկ-մեկ նայում, որ հերոստացությունը միացնում եմ, մեր մոտ կա մի հատ կանալ, Aerosport-ը։ Ու իրանք մեկ-մեկ ցույց են տալի, ու դրածա Արմենիա, ես էսենց ուրախալի նայում եմ, վայ հայ է։ Հետո երբ մոտենում ա ծանրաձողին, բռնումա ծանրաձողը, այդ պահին քեզ պետքա ոչ մեկ չխանգարի, ուրախալի տեսնես կբարձրացնի, կպահի թե ոչ։ Շատ հետաքրքիր է, ես էսենց ես էլ եմ ուրախանում, երբ որ տենում եմ, որ մեր հայ ազգը տենց ոնց ասեմ, մեր հայ ազգի պատիվը վերևա պահում տենց։ Ես քո վերջին մենամարտում նկատեցի, որ հայրդ Լևոնը մարզաշապիկի վրա երագույն դրոշով ներս մտավ եւ Արա Գևորքյանի Արցախ երաշտության ներքո, իմիջայլոց նշեմ, որ Արա Գևորքյանի Արցախ երաշտությունը 93 թվականից մինչ այսօր բազմաթիվ պրոֆեսիոնալ մարզիկներ այդ Արցախ երաշտության ներքո են մրցարթակ մտնում եւ երևի թե դա քո առաջին մուտքներ այդ երաշտության ներքո եւ հաղթեցիր, պաշտպանեցիր գոտին։ Քո հայրը ես նշեմ, որ միշտ քո կողքին է լինում։ Ինչպիսի լարվածություն չունի արդյոք։ Շատ, շատ, ինքը շատ է լարվում։ Մեկ ես կարամ ասեմ, որ ես մեկ-մեկ չեմ ուզում, որ ինքը գա, որովհետեւ հերուսացույցով թողնայի մայրիկի նման տնից։ Հա, ինքը շատ է լարվածություն, շատ է։ Հա, բայց ինքը ինձ ուժել է տալի, եթե մարշից առաջ ընկնում է հայրը, ասենք խորուրդ տա, ցուցում տա, աղջիկ ջան, սենց արա, նենց արա, գերմաներեն թե հայերեն լեզվով։ Համ գերմաներեն, համ հայերեն, ինքը ինձ միշտ շատ օգնում է, ուժատալի։ Դու եկար Հայաստան եւ քեզ հյուրընկալեցին Ազգային Օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանը եւ սպորտի երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Դու ստացար
Վլադիմիր Ենգիբարյան ոսկե մեդալ, Գագիկ Ծառուկյանից եւ շնորհակալագիր ստացար սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանից։ Ինչպիսի տպավորություն։ Ես 4 տարի առաջ էլ էի հանդիպել Գագիկ Ծառուկյանին։ Հա, Գագիկ Ծառուկյանին, ու շատ հաճելի էր։ Ինքը միշտ ինձ շատ լավ է ընդունում, ու բոլորն են ինձ լավ ընդունել, ճիշտ ասած, ես ոնց ասեմ, շատ շնորհակալություն ասեմ այս նորից պարոն Գուկազին, որ հիրապարային խումբին, Սարտոնք պարային խումբին, որ տենց ինձ շատ սիրուն ձևի դիմավորեցին, ես ճիշտ սպասում։ Լավ ընդունել։ Փոփոխություն ուզում ես հայկական սպորտում։ Հա։ Այն եմ ուզում, որ արդեն իսկապես սենց Պերևա հելու։ Այս փոքրիկ երկիրը երբ ես հանդես գալու Հայաստանի երագույնի ներքո։ Ես այն վաղ այդ դրոշի տակ կարամ մենամարտանը, երբ որ ես Հայաստանում։ Այսինքն քո մենամարտը, երբ որ տեղի ունենա Հայաստանում, դու ներկայացնելու ես Հայաստանը։ Հա։ Բա ո՞նց։ Դու պատկերացնում ես։ Ո՞նց է Հայաստանում հայկական գերմանական դրոշով չէ։ Գիտես, ես կցանկանամ, որպեսզի դու նույնպես այսօր մի քանի գեղեցիկ հարվածներ ցույց տաս, քանի որ այս պայն մեր հերոսադիտողները հետևում են մեզ, եւ կցանկանամ, որպեսզի տեսնեն իրական Սյուզի Կենտիկյանի, իրական Մարտասպան Թակուհու գեղեցիկ հարվածները, ինչպիսի հարվածներ ենա կատարում մարտի ժամանակ։ Արգելի հերոսադիտողներ, քիչ հետո տեղի կունենա իմ եւ Սյուզի Կենտիկյանի մենամարտը։ Դուք ուշադիր կհետևեք իմ հարվածներին եւ ուշադիր կհետևեք Սյուզի Կենտիկյանի հարվածներին։ Ես ընդունեմ այսպիսի կանգնվածք։ Ուհ։ Ձեռքերս վերև։ Ձեռքերս վերև անում։ Ահա։ Ստոյկատ։ Ու ես անընդհատ վախենում եմ եսքո ցաղ ձեռքի հարվածից, որովհետեւ քո էս կանգնված դիրքը անընդհատ ոնց որ ինձ փորձի։ Ես իմ խաղալիքի ձեռն է, ես անընդհատ փորձում եմ, խաղում եմ, դիստանցն եմ մանգալի, որ հետո խփեմ։ Հա, վտանգ այս ձեռքի մեջ է, այլ ոչ, վտանգ այս ձեռքի մեջ է։ Իսկ դու կարող ես շատ արագ փոխել կանգնվածքդ։ Հա, կարամ, բայց ես եւ դիրապետում ես նաեւ այս ցաղ ձեռքի հզոր հարվածի։ Այս զերով ես հետո սկսում խաղաս, ու հետո նրան խփում ես։ Շատ լավ։ Ես կանգնած եմ այս դիրքով։ Ահա։ Աչք կանգնվածքով եմ կանգնած։ Ես կատարում եմ ցախ ուղի հարվածներ։ Ահա։ Ցախ ուղի հարվածներ։ Որքանով տեղյակ եմ, դու անընդհատ մարմինը կարողանում ես աչ եւ ցախ շարժել եւ չես օգնում։ Չէ։ Մարմինը էտի մարզման ժամանակ անընդհատ վարպետացնում ես այս կողմը։ Ես կատարեցի ցախ ուղի հարված։ Ահա։ Դու կարող ես նաև թեքվել աչ կամ ձախ, հատ այսինքն այս կողմ, կամ այս կողմ։ Ու եթե այս կողմ եմ գալի, ահա, ես հարված։ Կարամ արդեն խփեմ այս կողմից ու առաջ գնա։ Անընդհատ հարվածդ հարցակման մեջ։ Անպայման չի։ Սկսում ես հարցակում։ Ես կարամ հետ գալով պաշտպանվեմ, այնպես որ պաշտպանվելով հարվածներ հասցնես, առաջ գնալով հարվածներ հասցնես։ Հիմա եթե դու առաջ ես գալի։ Կանին։ Երբ որ գնամ հետ Գերմանիա, սկսելու եմ պարապմունքները իմ սմերամարտի համար, նովեմբերին ալիներ։ Նովեմբերին։ Ու պատրաստվելու եմ լավ, որ հաղթեմ, որ դու Հայաստանը ուրախանա։ Այդ էներգիան, որ հայերը տալիս են ձեզ, պետք է արդեն հաղթեք։ Հա, ես որ միշտ մտնում եմ ռինգ, իմ մոտնած ես Ես գիտեմ, դե կամերան է, ես բայց գիտեմ, որ Հայաստանում բոլորը նայում են, միշտ իմ մեջից ասում եմ, հիմա ես պետք անենց ցույց տամ, որ իրանք հպարտ ուրախանան։ Կախարության մեջ շնորհակալագիր ազդեք ձեզ։ Ներսի։ Խթանման համար Հայաստանում դրանց կամարտի եւ աշխարհում ընդհանրապես դրանց կամարտի։ Շնորհակալություն։ Օլիմպիական խաղերի կրկնակի չեմպիոն Արմեն Նազարյանին ոսկե մեդալով պարգևատրեց սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը։ Այն մարզիկներին եւ մարզիչներին, ովքեր ունեն վաստակ խոսքը իրանց մասին, հա։ Այո, սա շարունակական բնույթ է կրելու։ Պետք է նաեւ մեր մարզիկներին եւ մարզիչներին ուշադրություն դարձնել։ Արմեն Նազարյանը երևի այս ոսկե մեդալը պետք է շուտ հանձնվեր եւ
Պատահական ուղղակի մենք իմացանք, որ Արմեն Նազարյանը Հայաստանում է եւ որոշեցինք հանձնենք այդ ոսկե մեդալը իրեն։ Դատապարտ եմ եւ զգացված եմ, որ բոլոր մեր հայ սպորտսմենները պետք է այսպես պետական ձևով մեծ ընդունելություն անեն, որ իրանք զգացմունք ունենան դուրս բաց ճակատով քայլեն եւ ժողովուրդը շնորհավորեն եւ ասեմ, որ բոլոր սպորտաձևերը ունի իր դժվարությունները, բոլորն էլ հաղթահարում են եւ շնորհավորում են մեր պատանեկան օլիմպիական չեմպիոններին։ Ես ցանկացա, որ Ռիոյում նաեւ ունենանք մեծ ասակների օլիմպիական չեմպիոն։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանն այսուհետև անձամբ է ծանոթանալու Հայաստանի մարզական օբյեկտներում տիրող վիճակին։ Նախարարը որոշել էր սկսել Սամանամերձ գոտուց եւ հյուրընկալվել Դիլիջանի, Իջևանի եւ Նոյեմբերյանի մարզական հաստատություններում։ Տավուշի մարզը միշտ էլ աչքի է ընկել ուժեղ մարզիկներով, սակայն ոչ բարենպաստ պայմանների պատճառով երբեմնի հարուստ մարզական կյանքը Տավուշում մատնվել է անուշադրության։ Ոչներ տասեմ, որ եկել էինք տեսնենք ինչ ունի մարզը, սպորտային օջախներին ծանոթանալու։ Ասեմ, որ ոչ բավարար են այդ մարզակառույցները, այստեղ շատ աշխատանք կա, որը ես անձամբ հետևելու եմ։ Դիլիջանի մարզադպրոցում մարզումների է գալիս ավելի քան 700 երեխա։ Բյուջեն հնարավորություն է տալիս ընդամենը մի քանի մարզիչի աշխատանքով ապահովել։ Ծանրաբեռնվածությունը մեծ է, մարզումային պայմաններն անհարմար, սակայն երեխաները շարունակում են գալ մարզումների չնայած մեծ դժվարություններին։ Դիլիջանի քաղաքապետ Արմեն Սանթրոսյանի հետ քննարկվել են մի քանի խնդիր լուծելու ծրագիր։ Կա մարզակառույցներ, կա բազա, որը նաև ունի մեծ վերանորոգման խնդիր։ Բնականաբար մենք երևի թե մարզպետարանի հետ համատեղ կաշխատենք այդ հարցերը լուծենք։ Տավուշի մարզը այն մարզն է, որտեղ որ առողջ բնակչություն է տալիս, առողջ սերունդ է տալիս, եւ մենք բնականաբար պետք է մեծ ուշադրություն դարձնենք տարածաշրջանին։ Իջևանի մարզադպրոցը ոչ միայն նորոգման, այլև գույքի խնդիր ունի։ Գաբրիել Ղազարյանն այցելել է նաև առաջին հանրակրթական դպրոց։ Նախարարն ու Իջևանի քաղաքապետ Վարդան Ղալոմյանը քննարկել են Լողավազանի եւ Պրնցքամարտի դահլիճի նորոգման խնդիրները։ Գաբրիել Ղազարյանը վստահեցրել է, որ մասնագետների օգնությամբ Պրնցքամարտի դահլիճը կարող է պատրաստ լինել ուսումնական տարվա սկզբին։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի նախարարը հարգել է նաև Իջևանցի ազատամարտիկների հիշատակը։ Հետևելի է գալու Լինելու է ուշադրության կետ։ Սպորտային հանդիպում է։ Բնական է, հիմա մենք քաղաքապետի հետ էլ մի շարք հարցեր կա, որ լուծումները կգտնենք, բնական է։ Պետք է աշխատենք, ուղղակի պետք է աշխատենք, ցանկությունով, ոչ ոչ մի։ Սահմանամերձ Նոյեմբերյանում մարզական խնդիրներն ավելի շատ են։ Մասնագետների պակասը ստիպում է նոյեմբերյանցիներին հրաժարվել որոշ սիրելի մարզաձևերից։ Մարզամշակութային կենտրոնում գործում է մի քանի խմբակ։ Միջդեր քաղաքապետ Վանուշ Ամիրաղյանը վստահեցնում է, նոյեմբերյանի երեխաները մարզիկ են ծնվում։ Նախարար Գաբրիել Ղազարյանի այցելությունների շարքը շարունակական է լինելու։ Նախարար Գաբրիել Ղազարյանը այցելելու է նաև Լոռու մարզ։ Ալբանիայի, Մակեդոնիայի, Թուրքիայի եւ Հայաստանի միջև 15 տարեկանների բասկետբոլի թիմերը մասնակցելու են օգոստոսի 26-ից 31-ը Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում կայանալիք միջազգային մրցաշարին։ Հայաստանը մասնակցելու հրավեր ստացել է 1 ամիս առաջ։ Հանդես են գալու մեր փորձնական հավաքականով 15 տարեկանների խմբում։ Իշքան շատ խաղ խաղան միջազգային, դա միայն ու միայն օգուտ է։ Մենք էլ կարող ենք ճիշտ մեր ուժերը ստուգել եւ իմանալ ոնց նախապատրաստել 2015 թվականի Եվրոպայի առաջնությանը։ Մեր հավաքականի հետ ընդգրկված է եւս 9 թիմ։ Կրտնաջան մարզումներն ու մարզիչների աշխատանքը անարդյունք չեն կարող մնալ։ Եթե ոչ ֆիզիկապես, ապա հոգեբանորեն տղաները պատրաստ են դիմակայել մրցակցին։ Սա եւս մի փորձություն է մեր թիմի համար, հավաքական թիմի համար, որ մանավանդ իրանք մրցելու են թուրքական թիմերի հետ։ Մարզիչները մեծ աշխատանք են վարել հոգեբանական պատրաստության իրանց վերաբերյալ, տղաները իմ կարծիքով պատրաստ են մրցելու։ Պատանի մարզիկներին պետք է հաղորդման հովանավոր Կոնան Մարզասրահ։ Կոնան բոդիբիլդինգի եւ ֆիթնեսի մարզասրահ։ Այստեղ մարզվելու են գալիս բոլորն անկախ սեռից եւ տարիքից։
Կոնան մարզասրահում գործում է Բասկամարտի երիտասարդական ասոցիացիա, որտեղ մարզումները իրականացվում են Հայաստանի եւ Ռուսաստանի չեմպիոն ճանաչված պրոֆեսիոնալ մարզիչների կողմից։ Կոնան, հարմարավետ եւ ընդարձակ սրահներ ֆիթնեսի, շեյփինգի, ինչպես նաեւ բոդիբիլդինգի սիրահարների համար։ Իդեպ բոդիբիլդինգի մարզումներն անցկացնում է Հայաստանի բացարձակ չեմպիոն ճանաչված մարզիչը։ Կոնան, Հայաստանում նմանը չունեցող վարժասարքերով վերազինված մարզասրահ, պրոֆեսիոնալ մարզիչներ եւ պրոֆեսիոնալ մոտեցում։ Այս ամենի ապացույցը մեր սաների եւ մարզիչների բազմաթիվ ձեռքբերումներն են տարբեր մրցույթներում եւ առաջնություններում։ Իդեպ, Կոնան մարզասրահում դուք կարող եք ձեռք բերել նաեւ անհրաժեշտ վիտամիններ եւ սննդային հավելումներ։ Կոնան, այստեղ ստեղծված են բոլոր պայմանները ձեր մարզումները հաճելի եւ օգտակար դարձնելու համար։ Եթե ցանկանում եք հասնել արդյունքի, այցելեք Կոնան մարզասրահ, հասցեն Երևան Քոչար 19 կոտորակին, հեռախոս 559-525։ Ողջույն, հարգելի հեռուստադիտողներ, Կենտրոն հեռուստաընկերության եթերում մարտական ակումբ հաղորդաշարն է։ Մինչ մեր հյուրին ներկայացնելը, ես ուզում եմ տեղեկացնել մարտական մարզական լրատվության էջը, որտեղ վերջին շաբաթվա ընթացքում բավականին իրադարձություններ են եղել Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս։ Մարդասպան թագուհին, նույն ինքը Սյուզի Կենտիկյանը Երևանում է։ Թեթև քաշային կարգում WBA, WBO, WIBF վարկածներով աշխարհի չեմպիոն, գերմանաբնակ հայազգի պրոֆեսիոնալ բռնցքամարտիկ Սյուզի Կենտիկյանը ցանկություն էր հայտնել հանդիպելու Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի հետ։ Հայրենական սպորտի ղեկավարը մեծ ուրախությամբ ընդունել է Սյուզի Կենտիկյանին։ Ողջունելով չեմպիոնին, ՀԱՕԿ նախագահը հետագա հաղթանակներ է մաղթել Սյուզի Կենտիկյանին եւ հավելել, որ նրա հաջողություններով ուրախանում է ամբողջ հայազգը։ Շատ ուրախ եմ, շատ հաճելի է, մենք միշտ քեզնով հպարտանում ենք, ամբողջ ազգը միշտ հետևում է, տեսնում է, ուրախանում է, հպարտանում է, որ կարում ես այդպիսի գեղեցիկ հաղթանակներ տանել։ Ամենակարևորը, մարդը միշտ պետք է գնահատված լինի, որ ավելի շատ անի։ Եթե մարդու արարքը գնահատվում է, մարդը ուզում է էլ ավելին անելու։ Իսկ այսօր Աստուծո կամք դատարված է քեզ, որ դու կարողանում ես, ասենք թե, հայազգի պատիվը բարձր պահել, ճանաչում ձեռք բերել եւ դրանը ուրախանում են եւ քո հարազատները, եւ ծնողները, եւ քո ազգը։ Ճիշտ է, ծնողը։ Իմացեք, որ միշտ մենք պատրաստ ենք հնարավորության սահմաններում մեր մասնակցությունը աջակցությունը ցուցաբերելու։ Ամեն գալուց էլ մենք շատ ուրախ կլինենք, հանդիպենք, ինչ որ պետք է կազմակերպելու, որտեղ դա մեր աշխատանքն է, մեր գործն է։ Գագիկ Ծառուկյանը Կենտիկյանին հորդորել է տուրք չտալ չեմպիոնական գոտիների քանակին եւ մեծ սպորտը թողնել միայն հաղթանակած։ Երբ որ կզգաս, որ քո ուժի մեջ, ինչ որ ասենք թե պարապելու ժամանակ դու զգում ես թուլացում, հրաժեշտ պետք է տաս։ Դու մեզ պետք ես հաղթած։ Պարտվելուց հետո դուրս գալը, դե եթե կասկածում ես էլ, պետք է չմասնակցես։ Արժանապատիվ պետք է դուրս գաս։ Իմ խորհուրդը որպես Օլիմպիական կոմիտեի նախագահ քեզ հարազատ մարդ։ Երբ որ կկասկածես, ավելի լավը թող մի մեդալ չլնի։ Բայց դու հաղթական դուրս գաս ու պատմության մեջ հաղթանակով գա։ Մի անգամ հաղթես, երեք անգամ հաղթես, 4-ը, 5-ը, 6-ը նույնն է, 5-ը կլինի, 7-ը կլինի նույնն է։ Բայց եթե 5-ից հետո հաղթելուց հետո պարտվես նոր դուրս գաս, արդեն դու կընկճվես, կոտրվես, չանես այդպեսի բան։ Միշտ հիշի իմ ասած, ես քեզ ինչ եմ ասում։ Հանդիպման ընթացքում Գագիկ Ծառուկյանը Սյուզի Կենտիկյանին ներկայացրել է հայրենական սպորտի վերելքն ու ձեռքբերումները, որոնց անխոս վկայություններն են այս օրերին Չինաստանի Նանկին քաղաքում ընթացող պատանեկան օլիմպիական խաղերում մեր օլիմպիականների նվաճած մեդալները։ Եթե զուր մենք օլիմպիական խաղերում շատ նորմալ հաջողություններ ունեցանք, այս պատանելի օլիմպիական խաղերը 2 ոսկի, 2 արծաթ, 1 բրոնզ դեռ շարունակվում է, էլ հնարավոր է որ լինի։ Այսօր այն ժամանակահատվածն է եկել, որ ասենք թե հայրը ինչը որ մասնակցել են օլիմպիական խաղերին, աշխարհի խաղերին, ասենք թե հմշամարտ, ծանրամարտ, բրոնզկամարտ, հրաձգություն, ջրացատկ, մարմնամարզություն, այսօր բոլոր ձևերից մենք ունենք մասնակիցներ։ Ուանել ասենք թե այսօր կարողանում են իրոք ցույց տալ այդքան փոքր լինելով աշխարհի մակարդակով օլիմպիական մեդալներ բերել։ Այսօր գիտես որ ամեն սպորտաձևից 7-ը մեդալ է լինում։ Այսքան երկրներ, հարավոր երկրներ մասնակցում են, որ 7-ից կարողանում ենք մեկը մենք վերցնենք։ Որը դա եւ հպարտություն է, եւ ուրախություն է, որը դու քեզ լավ ես գնում, որ դու հայ ես։ Ճիշտ է։
Բարձր գնահատելով Սյուզի Կենտիկյանի նվաճումները պրոֆեսիոնալ բռնցքամարտի ասպարեզում, Գագիկ Ծառուկյանը Կենտիկյանին պարգևատրել է Վլադիմիր Ենգիբայրյան մեդալով։ Սյուզի Կենտիկյանն էլ դատարկաձեռն չէր եկել։ Գագիկ Ծառուկյանին նվիրած այս ձեռնոցներով Կենտիկյանն առաջին անգամ չեմպիոն է հրճակվել։ Ասում է, նվերը խորհրդանշական ու շատ կարևոր է իր համար։ Ես որոշեցի պարոնցակ Ծառուկյանին հանդիպել, քիչ հետո խոսամ ու այդ շատ հաճելի էր մեր տեսնել հանդիպումը։ Ես իր մասին մենակ լավ բաներ եմ լսել, ինքը շատ լավ սպորտի ոնց են ասում, ինքը սիրում է սպորտսմաններ, սպորտի շատ օգնություններ ա տալի։ Սյուզի Կենտիկյանը հաջորդ մենամարտն անցկացնելու է նոյեմբերին, մարդասպան թագուհու մրցակիցն առայժմ հայտնի չէ։ Սպորտի և երիտասարդության հարցերի նախարար Գաբրիել Ղազարյանը շնորհակալագիր հանձնեց Սյուզի Կենտիկյան։ Մամուլի ասուլիսի ժամանակ դու տեղեկացրեցիր, որ 2015 թվականին դու կմասնակցես կրկին մենամարտի և հաղթանակի դեպքում այդ մենամարտը կնվիրես ցեղասպանության 100 ամյակին։ Ես կխնդրեմ մի փոքր այդ մասին պատմես։ Ես էտի անպայման էտ իմ հաղթանակը, որը նովեմբերին լինելու է, աստված տա։ Այսինքն այս նոյեմբերին։ Այս նոյեմբերին։ Այո։ Էսի նվիրելու եմ Հայաստանին։ Ցանկանաս մենամարտել Հայաստանում։ Ես որքանով տեղյակ եմ, գրեթե 1-2-3 ամիսներ առաջ բանակցություններ էր վարվում քո պրոմոտերի հետ, նա ցանկանում էր քո մենամարտը, եզրափակիչ մենամարտը, գոտու պաշտպանության մենամարտն անցկացնել Հայաստանում։ Ինչ ընթացքի մեջ է։ Այդ խոսակցությունները եղել են ու ես ուզեցել եմ Հայաստանում մենամարտ ունենամ։ Մենք հիմա, ճիշտ ասած, այս տարի չի ստացվի, բայց ինձ թվում է, որ մենք կարանք պլաներ անենք, որ մյուս տարի ես Հայաստանում մի հատ մենամարտ անեմ։ Ես մեծ սիրով կուզենամ այդի պրոմոշնը ու բոլոր հեռուստացությունները, իրանք էտի լրիվ պետք է պարզեն ու ինձ թվում է, որ էտի կստացվի մյուս տարի։ Նաև մամուլի ասուլիսի ժամանակ դու նշեցիր, որ ցանկանում ես աղջիկների բռնցքամարտի ակումբ ստեղծել Հայաստանում։ Ինչպես ես դա պատկերացնում, ինչպես ես դա փորձում անել։ Ես ասեմ, որ շատ աղջիկներ այսօր մենամարտային մարզաձևերով զբաղվելով նաև կուրք են համարում Սյուզի Կենտիկյանին, ինչպես նաև այսօր մեր պրոֆեսիոնալ շատ մարզիկներ կուրք են համարել Թայսոնին, Մոհամեդ Ալին և զբաղվել են և այսօր դարձել են, դրանցից մեկը Արտուր Աբրահամն է, որը մեր մարտական ակումբ հաղորդման շրջանակներում նա ինքը խոստովանեց, որ իր կուրքը Մայք Թայսոնն է, և կցանկանամ, որ դու նշես, ինչպես ես փորձում ստեղծել այդ ակումբը։ Իմոտ ես երբ որ փոքր էի, 12 տարեկան է, ես նվաղ տեսա տելևիզորում, հեռուստացություն, տեսա այն ժամանակին մի հատ կնիկ կար, անունը Ռեգինա Հայելմեշեր, ինքը չեմպիոնա եղե, ու ինքը իմ համար կուրք էր, ես իրամոր տեսնում է, ես ասում է, տենց ես էլ եմ ուզում դարնամ, ես էլ եմ ուզում չեմպիոն դարնամ, ու Մոհամեդ Ալի աղջիկը, Լայլա Ալին, ինքներ էր իմ համար այդ վաղթ կուրկ, ու տենց ես ավելի ուժեի հավակում, որ ես է այդ նպատակներին հասնեմ։ Այսինքն նայում է իր ռինգում ինչ հարվածներ են կատարում, փորձում է իրենց հարվածները դու նույնպես անել, հաղթել և ասել, որ ժամանակը կգա, որ Սյուզի Կենտիկյանը նույնպես կդառնա մի քանի վարկածներով աշխարհի չեմպիոն։ Ոչ թե բոքսի ձևով, տեխնիկայի ձևով, որտեղ ես իմ տեխնիկան ունեմ, ես Սյուզի Կենտիկյանն եմ, ես չեմ ուզում ուրիշի պես քո մարտավարությունը դու ունես։ Էդի ոչ ոքը չի կարա իմ ձևի կռվի, ոնց որ ես էլ չեմ ուզում ուրիշի ձև տենց։ Բայց վերջում գիտես, դու շատ զայրանում ես, միջայլոց ես ասեմ, որ միշտ մեկնաբանության ժամանակ, միշտ իրոք մականունը շատ տեղը տեղին, երևի թե պրոմոտերները շատ լավ ընտրություն են կատարել մարդասպան թագուհի մականունը դնելու, որովհետև ես տեսնում եմ, որ բավականին հարվածներ, բավականին այսպես ասած անձրևի նման տարապ, այնքան հարված ես հասնում հակառակորդին, որ նույնիսկ չի կարողանում ուշքի գալ։ Այս պահին էլ մենք տեսնում ենք քո մենամարտը էկրանին ճապոնացի մարզիկի հետ, որտեղ նույնպես
այս մենամարտը ես ինքս եմ մեկնաբանել եւ հիշում եմ, որ վերջին մասում այնքան հարվածներ հասցրեցիր, որ մարզիչը ներս մտավ եւ մրցավարի տեղը ինքը կանգնեցրեց մենամարտը։ Ես այդպես ճոգեցի այդ մոմենտը ես։ Եթե մի պա ուշացներ մրցավարը, եթե դու մի պա շاؤنակեիր, երևի թե քո մեկ հարվածը կդիպչեր նաեւ մարզիչին։ Ես ճիշտ ասած ինքը այդ ճապոնացին շատ պինդ գլուխ ուներ ու ինքը Իմիջ այլոց ես մեկնաբանության ժամանակ ասեցի, որ շատ պինդ գլուխ ունի։ Ես որ հետո կռից հետո գնացի կաբինա, ձեռնոցներս հանեցինք, իմ ձեռներս այսպես ուռել էի։ Ես իսկապես մտածում եի, այդ ոնց հանկը դիմադրե այդ ծաներ հարվածներին։ Որտե՞ղ իսկ այդ կարող է այնպես շատ ուժեղ չի երևում, բայց ես որ կպնում եի իրան, ես զգում եի իմ ձեռների ոնց էր Սյուզի, անընդհատ մեկ հարվածը որ խփում էիր, հարվածը հասցնում էիր, դու մտածում էիր, որ հեսա նոկաուտի կընթարկվի, մեկ էլ տեսնում էիր կանգնած է։ Զաղ ձեռքով էիր խփում հարվածը, մեկ էլ տեսնում էիր կրկին կանգնած է։ Ինչպես էիր պատկերացնում, ասենք, այս մենամարտին կոնկրետ երկրորդ ռաունդում եմ հաղթելու, երրորդ ռաունդում եմ հաղթելու, մշակում ես ինչ-որ մի մարտավարություն, տեխնիկա, այսպես ասենք, մարզիչ։ Ես չեմ, երբ որ մտնում եմ ռինգ, ես չեմ կարող ասեմ, ես հիմա երրորդ ռաունդում նոկաուտ կանեմ, որտից էդի գա, գալիս է, ես էդի պլան չեմ կարող ես անեմ, բայց ես ուզում եմ, երբ որ այդ շանսը դու ունենում ես, դու պետք է էդի անպայման օգտագործես, որովհետեւ հետո ուշ կարող է լինի բոքսի մեջ ամեն ինչ կարա պատահ, ինքը կարա հիմա ինձ էլ կպներ, այնպես որ ես միամիտ չտենայ ու իմ համար է վատ կպրծներ, համար բոքսը այնպես մի սպորտ է, որ միշտ դու պետք է ամեն վարկյան ուշադիր լինես, բաց ուշադիր հետևես մարտին։ Հա, ես գիտեմ, որ այս սպորտը շատերը տեսնում են, որ տղաների սպորտ է, տղամարդու սպորտ է, բայց ես կարամ ասեմ, հիմա դուք տեսեք, ես շատ գեղեցիկ եմ ու ես էլ եմ կարում բոքսամ, ես արդեն քանի տարի եմ բոքս պարապում, հիմա 27 եմ, 12-ից սկսել եմ ու թութու վնասներ չունեմ, մի քանի շրամեր ունեմ, հա, բայց այդի բայց դա նաև գեղեցկացնում է շրամերը։